Բերքսաունդը ներկայացնում է Լուիզա Ներսիսյան, Ռաֆայել Երանոսյան, Արփիկ Ափրելյան, Սոս Ջանիբեկյանը և ես գնում եմ Փարիզ։ Դու ոչ մի տեղ չես գնում։ Ես ուրիշին եմ սիրում։ Ասացի։ Հանգիստ թող, ես ճամպրուկդ։ Խնդրում եմ քեզ, արի չկռվեմ։ Ասացի, ոչ մի տեղ չես գնալու։ Արշո Հարությունյանի նոր կինոկատագրությունը։ Նրանք պայքարում են փշրվող զգացմունքների համար։ Նրանք պայքարում են իսկական սիրո համար։ Իսկ պատահական հանդիպումներ միշտ էլ լինում են։ Սկոչ ընդ վիսկի։ Ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Դու չես հասկանում, որ ասում եմ էլ չեմ սիրում։ Միկա, ես ապուշ, ես կեզ սիրում։ Հասիր ծամ, ինձ մի խենտացնեմ։ Սուկարան եմ ուզում։ Ասեցի տակը տարա։ Արեստուն է թե գժանում։ Եվա, վաստողայ անդորվով, ով ես գորը։ Կարող եմ վերջում էլ բռնապատից։ Սկոչ ընդ վիսկի, մայիսի 21-ից կինոթատրոններում։ Տղեք,